թուրքը ինչ ձև ասի, որ ձեզ ուզումա ցեղասպանի։ Լավ, էլ հայերեն ասի, որ լսենք։ Ինչ ձև ասի։ Մարդիկ ինչ ձև ձեզ ասեն։ Դուք այսօրվա ներկայիս իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում նվեր է ադրբեջանցուն։ Բայց մարդկանց մոտ վախ կա, ոչ թե վախ դուրս գալու, այլ վախ կա ձախողվելու, խապվելու։ Մարդիկ վախենում են խաֆել, ու ես հասկանում եմ այդ մարդկանց։ Ովքեր են մեղավոր դավաճանները, թե մենք որ անպատիժ ենք թողել դավաճաններին, ասեք, ով ա մեղավոր, երկիր ծախողները, թալանողները, ինչպես խոսվում այսօր, թե մենք որ աչք ենք փակել և երկու կոպեկի համար ոչինչ չենք արել։ Հենց դա է ամենացավալին, երբ որ դուք ասում եք, դուք պարտվել եք, մենք կորցեցինք Արցախը, որովհետև ժողովուրդը չկրվեց։ Ոչ, ժողովուրդը կրվեց։ Ժողովրդին դավաճանեցին, չթողեցին կռվի։ Էլ ոնց ձեզ ասեն, որ ամեն ինչ անելու են, որ ձեզ վերացնեն։ Միակ տարբերակը այստեղ, դա պայքարելու կռիվ տալն է։ Ժողովուրդ ջան, հավատացեք, մեր հաղթանակի հավանականությունը 99%-ը։